զգացմունքներս խառնված են, անհասկանալի։ Ոչ ոք չի կարող իմանալ, հասկանալ, զգալ քո անցած ուղին, բացի Աստծուց, թե ինչի միջով ես անցել և ինչպես հասար այս օրվան, քո աչքով տեսնելու քո երեխայի երջանկությունը։ Անկախ ամենից շնորհակալ եմ և պարտական իմ Աստծուն։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, հարազատներ, ընկերներ, ովքեր այս օրերին երկար սպասում էին այս տեսանյութին, այս անակնկալ իրադարձությանը, իրոք ինձ համար նույնպես անակնկալ, կբացատրեմ ինչ մասով էր անակնկալ, ինչ մասով ոչ։ Խոսքերս մի փոքր դժվարանում եմ, չգիտեմ ինչպես դասավորել, ինչպես արտահայտել, քանի որ ապրածը տարիների ընթացքում երբևէ չես պատկերացրել կամ ընդհակառակը պատկերացրել ես, երազել ես, սպասել ես կյանքիդ այն կարևոր օրերին, որոնցից բացի քո անձնականից, այնուհետև որոնցից են քո երեխաների անձնական կյանքը, ինչպես իրենց ծնունդը, ինչպես մեծացնելը, առաջին քայլերը, առաջին դպրոց հաճախելը և այն իրողությունը, երբ որ դու պատկերացնում ես, իրենց պետք է ճանապարհես կյանք, իրենց երջանկանալը, ամուսնությունը, նշանադրությունը, իրենց կյանք կազմելը, ինչ ուզումներով է սպասել, ինչպես ես պատկերացրել, ինչ իրողություններ, իրադարձություններ։ Կարծես մեկ կետի, հա, դու անընդհատ սպասել ես մեկ կետի, որոնք քո կյանքի ամենակարևոր կետերից են նաև քո երեխաների երջանկությունը, և միգուցե պլանավորել, մտածել, երազել ինչպես պետք է լինի, ինչպես կազմակերպենք, տեսնես այդ օրը ինչպես են հուզվելու, ինչ եմ անելու, ինչպես են պատրաստվելու, ինչպես հագնվել, ինչ հետաքրքիր ձևավորումներ անել, և այսպիսի երազանքներով, և դա մեկ ակնթարթ է, մեկ կետ է կարելի ասել, և որից ելնելով այնպես հուզված, այնպես շփոթված, այնպես մի զգացողություն է ինձ մոտ, որ կարելի ասել այս ամենի պատկերացումներից, թե ինչպես պետք է լիներ, ինչ պետք է լիներ և դու ինչ պետք է անեիր, բայց իրականում կյանքում ամենը լինում են անակնկալ, և սա նույնպես ինձ համար անակնկալ, այսինքն ես դերևս շոկի մեջ եմ, չեմ հասկանում ինչ է կատարվում, ինչպես եղավ, ինչպես կատարվեց, անգամ մոտակա այս օրերին դերևս ես շփոթության մեջ եմ, կարելի ասել ուշքի չեմ գալիս, այն երջանկության զգացողություն է, մտքեր, մտահոգություններ, անհանգստություններ նույնպես շատ, քանի որ շատ բաներ կան կուզես այսպես անես, մյուս տարբերակն անես, չգիտեմ, ինձ մոտ խառնաշփոթ է, քաոս է իմ ուղեղում, իմ հոգում, ինձ թվում էր, չէի պատկերացնում, թե այս օրերին ինչպես կպահեմ ինձ, ինչ եմ անելու, ինչ պորտումների զգացողություններ, բայց կրկին շեշտում, զգացողությունները խառնված են, չեմ հասկանում ինձ հետ ինչ է կատարվում, և ես ինչ պետք է անեի կամ անեմ, որ դերևս չեմ արել կամ հետո անեմ մեր զույգերի, տղայիս և Կարինկայիս երջանկության համար, ճիշտ ասած մի փոքր շփոթված եմ։ Չգիտեմ ինչպես արտահայտեմ խոսքս, ինչպիսի բարեր ընտրեմ, ինչպես ներկայացնեմ, ինչ էմոցիա է իմ ներսում, մինչ տեսանյութները տեսնելը, ներկայացնելը, թե ինչպիսի էմոցիոնալ խոսքերով կամ էներգիայով ներկայացնեմ ձեզ, չգիտեմ, ցանկանում եմ, որ այս պահին այսպիսի մի անսովոր անգրկների զգացողություն, ինչ-որ մի արտահայտման ձև, բայց եկեք ինչքան հնարավոր է զսպեմ իմ էմոցիաները և կարողանալով թեկուզ հուզվելով աստիճանաբար ներկայացնեմ այս հրաշալի իրադարձությունը, որը կրկին շեշտում եմ, որոշ առումներով այն մեզ համար, ինձ համար կրկին անակնկալ էր, կարելի ասել չնախատեսված։ Մեր զույգերի, Նարեկիս և Կարինկայիս ծանոթության, շփումների, ինչպես ասում ենք, իրար գտնելու պատմությունը մի փոքր երկար է, այն կթողնի մի առանձին տեսանյութի թեմա, շատ հետաքրքիր, այնտեղ մանրամասներ կան, իսկ իրականում ես այդ մասին իմացել եմ բավականին ուշ, քանի որ կան հարցեր, որտեղ ես չեմ խառնում, գործ չունեմ, երբ որ եկել է պահը, միտակցել են, որ դա այդպես է պետք, նոր ես այդ մասին իմացել եմ, աղջկա հետ ծանոթացել եմ, փորձել ենք սովորական պարզապես շատ թեթև ուղակի շփվել, հասկանալ, ճանաչել և ընդունել շատ լավ, կարճ ասած այս պատմությունը առանձին կներկայացնեմ առանձին տեսանյութով, միայն կասեմ մի բան, Opel տաքսի մեքենա, հետաքրքիր է, չէ՞, սա թող լինի գաղտնաբառը բանալին, ինչ է նշանակում Opel տաքսի մեքենա, ինչն է հիմքը, ինչն է պատճառը, այս մասին կսպասեք հաջորդ տեսանյութերում։ Ինչպես միշտ, եկեք սկսենք այստեղից, ինչպես եմ պատրաստվում, ինչ եմ հագնում, դե բնականաբար շատերը գիտեք, որ ինձ համար արտաքին տեսքը շատ կարևոր է, առավել ևս նման պատասխանատու օրվա համար, պետք է ընտրեմ ճիշտ, շքեղ, ներկայանալի, դե բնականաբար ես պետք է ներկայանամ շատ գեղեցիկ, շքեղ տեսքով, պարզապես այս պահին հագուստի ընտրություն է, և փորձում եմ այս բազմազան, այսքան շատ հագուստների զգեստների մեջ, որը չափից շատ են ինձ մոտ, զարդեր, կոշիկներ, կարողանալ ընտրել այնպիսի մի բան, որը լինի իմ սրտով, իսկ քանի որ այն շատ է, ընտրելը բավականին դժվար է։ Եվ այսպես ընտրում ենք հագուստ, զարդեր, կոշիկ։ Կարող եք բաժանորդագրվել Նարեկ և Կարինկա YouTube-յան ալիքին նույնպես։
ինչ, այստեղ էլի կրկին մոլորված, կարծես հետ շորս չունեմ հագնելու, մտածում եմ, որ զգեստը ընտրեմ, ինչ ընտրեմ, Տեր Աստված, այնքան շատ են, ոչ մի բան չեմ կարողանում ընտրել, ինչ մեղք եմ, չէ, հետ շորս չունեմ հագնելու։ Գույնության, զանազանության միջից չգիտեմ, որը ընտրեմ, կապույտ, կանանչ, դեղին, չգիտեմ ինչ, ծիգրովի եւ այլն, դե հեսա ընթացքում մի բան կորոշեմ, վերջում կտեսնեք ինքներդ։ Այստեղ էլ տարատեսակ զանազան, գոտիներ, զարդեր, բիժուներ, կոշիկների մասին էլ չխոսեմ, կարճ ասած, հեսա մի բան կորոշեմ, քիչ, անց կտեսնեք։ Եկեք ամբողջը միասին նետեմ վեր, թող ընկնեն, ինչ կլինի, թող հագնվի ինքն իրան։ Շատերդ հասկացաք, որ անունը նույնպես Կարին է եւ այսինքն մենք անվանում ենք Կարինկա, ինչպես իր հարազատները եւ տանեցիներն են անվանում, այսինքն նույն Կարին է անվանումն է, ինչպես իմ անունը։ Սա Աստծո ամենամեծ հրաշներից մեկն է, ամենակարևոր նախանշաններից, ու այս ամենը հենց այնպես չէ, շատերդ գիտեք, որ ես հավատում եմ եւ մշտապես առաջնորդվել եմ այս նախանշաններով, այն ճիշտ է ամբողջ կյանքի համար, կար խորուրդ, ինչպես է ստացվել, տղաս ընտրել է այնպիսի մի աղջկան, որի անունը նույնպես Կարին է։ Սկզնական առումով բավականին զարմացա, բայց ճիշտ ասած շատ հաճելի էր, այսինքն արդեն իմ փոքրիկ Կարինկա, Աստված առաջ, ինչ կցանկանա Աստված, այնպես էլ կլինի, ինչպես ասում են Աստծո գործերն անքննելի են։ Եվ այսպես, դե քանի որ տղաս եւ իր ընկերուհին գրեթե 1 տարի արդեն ընկերություն են անում, մենք մոտակա ժամանակներից արդեն գիտեինք, իմացանք, որ սեպտեմբերի 25-ին մեր աղջիկը, այսինքն հարսիկի տղայիս ընկերուհու, մեր Կարինկայի 18 ամյակն լրանալու։ Բնականաբար շատ պատասխանատու տարի, 18 ամյակն է լինելու, եւ իրենք որոշել են իր ծնողները, իր ընտանիքը, որ պետք է բնականաբար այն գեղեցիկ, հնարավորինս չափով շքեղ շուքով նշեք, որտեղ պետք է լինի, այն ինչպես պետք է լինի, ընտրել էին արդեն ռեստորանային վայրը եւ այսպես։ Դե իսկ մինչ այդ ես ու տղաս խորհրդակցում ենք, որոշում ենք, որ ամենաճիշտ տարբերակն է այդ օրը լինի մի անգամից նշանադրություն, մի անգամից բոլոր հարազատների ներկայությամբ լինի նաև նշանադրություն, հետո որոշեցին, որ լավ, առայժմ թողնենք, փոքր ավելի շատ ճանաչեն իրար, առայժմ պարզապես նշենք սովորական 18 ամյակ, մենք էլ կգնանք կշնորհավորենք, դերևս ոչինչ պետք չէ անել։ Դեռ մեր հարսիկի 18 ամյակ ընդամենը նոր է լրանում, տարիները դեռ արջևում են եւ այսպես։
Բայց օրեր անց տղաս իր որոշման մասին առանձին նորից հայտնեց ինձ և իր քրոջը, որ ցանկանում է այդ օրը շատ անակնկալ մատանի նվիրել, շոու դարձրած ինչ-որ մի մտքով նվիրել մատանի, հետաքրքիր, որը հիմա շատ ժամանակակից ինչ-որ անակնկալներ, պատահական իրադարձություններ, որից հետո նվիրում են մատանին, բայց ես մտածեցի, որ դա հենց ինքնին դառնում է նշանդրեք։ Դրա համար մենք չպատրաստվեցինք, որպեսզի այդ ամենը չզգացվեր, որոշեցինք, որ մենք աղջիկս ես պարզապես մենք նվերներով կներկայանանք, շատ սովորական, իսկ տղաս որոշեց ընտրել մատանի։ Դե բնականաբար ես այդ մասին արդեն գիտեի, աղջիկս գիտեր, և մենք ցույց էինք տալիս, մենք պահում էինք այնպես, որպեսզի աղջկա ծնողները չհասկանան, չիմանան, աղջիկը չիմանա, բայց ոչ, միևնույն է, մեր աղջիկը, մեր հարսիկը, դե քանի որ իրեն անունն է Կարինը, իսկ դու գիտեք Կարինկաների ակտիվությունը, խորամանկությունը, իրենց էներգիայի ուժի, գիտակցական տրամաբանությունը, բնականաբար Կարինկա իր մեջ նույնպես հասկացել է, որ ինչ որ մի բան լինելու է, ինքն իր տեղում պահում է իրեն սովորական, կարծես ոչինչ չգիտի, չի հասկանում, բայց գրեթե բոլորը այդ ամենը գուշակում են։ Իմ տղան ոսկու սրահից զանգահարում է և ուղարկում է տարբերակները, ինչ մատանի ընտրենք, որը կլինի Կարինկայի սրտով, որն է ավելի դուրեկան, որն է նաև ինձ դուր գալիս, դե բնականաբար նախապես գիտենք Կարինկայի ճաշակը, ինչ է ուզել նա։ Եվ այսպես տղաս ինձ ուղարկեց օրինակները, նայեցինք, որոշեցինք, ընտրեցինք, նույնպես մատանու տուփերը, կարճ ասած դիտեք, ընտրեցինք այս մատանին։ Կարող եք բաժանորդագրվել Նարեկ և Կարինկա YouTube-յան ալիքին նույնպես։ Սրանք մատանիների շքեղ օրինակներն են, որոնք տղաս ուղարկել էր ինձ, որպեսզի ընտրություն կատարենք, վերջում ընտրեցինք սա, քանի որ մեր հարսիկի Կարինկայի ցանկությունը սա էր։ Ես այսպես կազմ ու պատրաստ, հագնված, շատ գեղեցիկ, շատ շքեղ, բնականաբար իմ մեքենայով, հպարտ, վեհ զգացողությամբ և այսպես կազմ ու պատրաստ դուրս եմ գալիս տանից, նախապես վերցնելու տղայիս և մեր հարցիկի պատվիրած տորթը, իր ընտրած զգեստի գույներին համապատասխան և ուղևորվում եմ հանդիսության սրա։ Գնացինք։ Դե պարզա, մինչ դուրս գալը պետք է մի հատ էլ քիթի զանամ, ինձ ցույց տամ, ֆոտոսեսիա անեմ, նկարվեմ, նկարահանվեմ, ապա շարժվենք առաջ։ Նախապես մտնում եմ, վերցնում եմ տորթերի խանութից նախորոք պատվիրված թիթեռնիկներով տորթիկը, աղջկա շորի գույներով մեր Կարինկայի հարսիկի։ Բնականաբար այդ էներգիաները, էմոցիաները ինչ որ մի կուտակում է կատարում, ասես մի հատ էներգիա է գալիս քեզ, ինչ որ մի բան քեզ խանգարի, էմոցիայից, ոգևորությունից, չգիտեմ, ինձ զգացողություններից, մեքենան նախապես իմ բակում, այնտեղ ստուգում եմ կատարում, նայում ենք յուղը, ջուրը, ինչպես ասում ենք, չէ, և այդտեղ շփոթությամբ ես ջրի բերանը լավ չեմ փակում, այսինքն ինձ թվացել է, թե փակել եմ, բայց լավ փակված չի եղել, և այդպես ուղևորվում
ընդունում եմ, Երևան դեռ չհասած, ինչպես ասում ենք, արգավանդի խաչվելուկ, հասկանում եմ, որ մեքենայից դիմացից ծխի նման գոլոշին բարձանում եմ, մարդիկ ձերքով հասկանում են, քուրիկ ջան, այնտեղ ինչ-որ մի բան է կատարվում, անմիջապես ես հասկացա, միացրեցինք ավարիոնիները, ինչպես որ ասում են, այնտեղ մարդիկ զարմացած նայում են, այսինքն, սկսել են երազներ մեքենայի ջրերը, մի փոքր ոնց որ թե, շատ ուրախացա, մեքենաս մնաց ճանապարհին, այսինքն այսպիսի մի իրավիճակ։ Բա տենց ընկերներ ջան, ճանապարհեր մեքենայից ջերը եռացրեց, այսպես կանգնել են, ավարիոնիները միացրած, այս մարդիկ էլ անցող դառնալը նայեմ, ասում եմ, քուրիկ ջան, ինչով օգնեմ, լավ աշնակալ եմ պեջի օգնեմ, հիմա կկարգավորեմ ու ճանապարհվենք, ու էլի շատ է տարգիր ծիծաղալու իրադարձություններ, այդ մասին թողենք հետո կպատմեմ։ Կարող եք բաժանորդագրվել Նարեկ և Կարինկա YouTube-յան ալիքին նույնպես։ Իսկ մյուս կողմից էլ արդեն դուրս են գալիս ուղևորվում են իմ տղան և մեր հարսիկը դեպի ռեստորան։ Դե ինչ, մենք էլ ժամանեցինք, ես իմ աղջկա և Փեսայի մեքենայով, իմ մեքենան թողնելով արգավանդի խաչմերուկում։ Դե ինչ, այստեղ մենք արդեն սրահում ենք, ընթացիկ ամենը հիմա կտեսնեք դուք, կլինեն դրվակներ, որտեղ կրկին կխոսեն կբացատրեմ, բայց ավելի լավ է ամենը շատ հետարքրությամբ դիտեք ինքներդ, էմոցիայով, զգացողությամբ, տեսեք ինչ հետաքրքիր օր ենք անցկացրել, մեր հարսիկի, մեր Կարինկայի ծննդյան արարողությունը և ընթացիկ այլ իրադարձությունները, ինչը որ կատարվեց։ Դե այստեղ արդեն ծանոթանում ենք բարեկամներով, հարազատներով, մեր կողմից, աղջկա կողմից, պատրաստում ենք ծննդյան սեղանը, ծանոթանում ենք դահլիճի հետ, այսպես կարելի ասել ֆոտոսեսիա ենք անում, նկարվում ենք բոլորով։ Դե ինչ, խորոված, նեկած, սոված, մեռնում էի ճիշտ ասած։ Ժամանեցին մեր մի փոքր ուշացած հյուրերը, աղջկա բարեկամներից, մորաքույրները։ Այ հիմա էստեղ, ստոպ, կանգ ենք առնում։ Հավաքում ենք բոլորս մեր ուշադրությունները, էմոցիաները, այն ինչպես որ ասում են դադադադամ, կինոն գնաց, տեսեք ինչ է կատարվում։ Այն ինչ հիմա որ դու կտեսնեք, ինչ որ կատարվելու է, նախապես տղայիս հետ մտածում ենք տարբեր տարբերակներ։ Այնպես լինի, որ իբր ոստիկանությունը գալիս է իմ տղային ձերբակալելու, կամ ինչ-որ վեճի մեջ է ընկնում, կամ տղայից կանչում են դուրս, ձերքերը ոլորում են ինչ-որ տղաներ, վեճ, կռի, ինչ-որ հարցերի պարզաբանում, այսպեսի վախենալու իրավիճակ, հետո նոր մատանի նվիրել և այլն, հա ինչ-որ է տակ իրավիճակներ, վերջում տղաս որոշեց, եկավ այն մտքին, որ ոչ, մատանին նվիրելու պահը պետք է լինի այսպես, այսինքն ուշադիր, տեսեք ինչ է կատարվում, տղաս որոշել էր, որ պետք է լինի այլ ձև, իբր դրսից մտնում է ծաղիկները իր ձերքում, որև է առակիշ տղամարդ, բայց իրականով այն իր ընկերներ նախապես խոսել էին, պայմանավորվել էին և կազմակերպել էին տղան իր ընկերոջ հետ։ Եվ իբր Կարինկային մեր հարսիկին բերում է ծաղիկների բուկետ, պատահական, և իմ տղան ոտքի է կանգնում, բոլորի ներկայությամբ, պետք է էմոցիոնալ, ջղայնանալով, գոռալով, վեճ առաջացնելով, պարզաբանում պահանջի հարսիկից, Կարինկայից, թե այսով է ուղարկել ես ծաղիկները, դե խոսի խոստովանին ներկայացու տեսնենք, ով ա քեզ ես ծաղիկներն ուղարկել, ով ա քո ծնունդ շնորհավորում, և այնտեղ ինչ բացի կա, հիմա բարձր կարդացող բոլորը լսեն, այսինքն այն ինչ որ դուք հիմա կտեսնեք, որից հետո իմ տղան անակնկալ, կհաներ իր գրպանից մատանին, կկատարեր ամուսնության առաջարկը, բայց մինչ այդ ինչ կկատարեր, ես այդ մասին կանխատեսել էի, կանխազգացել էի և իմ տղային ասել էի, մեր աղջիկը վախենալու է, հուզվելու է, հաստատ այնպես չանես, թող երկար չտևի այդ իրավիճակը, կարճ ասած երեխան չլացացնեց, ինչ ես գիտեմ, որ այդպես են լինելու է,
Լավ, եկեք այս էմոցիոնալ պահերը դիտենք բոլորս միասին։ Տեսեք ինչ հետաքրքիր է, գնացինք։ Կարող եք բաժանորդագրվել Նարեկ և Կարինգա YouTube-յան ալիքին նույնպես։ Այստեղ իբր առաքիչ է պատահական ծաղիկներ է բերում տղայիս ընկերուհուն Կարինգային։ Հապա դանդաղացրած կադրով նայեք, թե ինչպես են զսպում ծիծաղները տղաս և իր ընկերը։ Սյուրերի հայացքին նայեք, զարմացած նայում են, թե ինչ է կատարվում էստեղ, մտածում են վեճ կամ կռիվ է լինել։ Որակրոշ տղան նույնպես, կրվի դեմքով նայում է, թե ով ինչ է կատարվում։ Սիրտս կտոր-կտոր եղավ այս տեսարանից, թե ինչպես է Կարինգան լացում վախից, հուզմունքից և չհասկանալով, թե ինչ է կատարվում։ Այստեղ բուրն շնորհավորանքներ, հուզիչ տեսարաններ, սեր, երաշտություն, բոլորիս կողմից հուզված արդյունքներ, շնորհավորանքներ և այսպես շարունակ։ Ճիշտ ասած, խեղճ առաքիչ տղաներ երևի թե վախենում է մտիններ իրեն չծեծեն։ Մեկ էլ նայում եմ շուրջս, բոլորը հուզված են, լացում են, որ կող, նայում եմ, տեսնեմ իրար գրկած, պատատված, լացում են, հուզվում են, իսկ ես ծիծաղում եմ։ Ես տենց է գիտեի, որ լացած են, լացած են, լացած են, լացած են, ես գիտեի, որ լացած են, բախենա, ես էրը գասում է ինչ Եվ այսպես վայելում ենք մեր սիրահար զույգերի սիրո տանգոն։ Բրնացրել եմ, թե ինչպես հուզված քավորակինը և աղջկահայրը, դեր լացում են ու լացում են պատատվում իրար, չէի հասկանում ես տեսարանից հուզվում եմ, թե ծիծաղս է գալիս։
Կարող եք բաժանորդագրվել Նարեկ և Կարինկա YouTube-յան ալիքին նույնպես։Դե ինչ անցնում ենք վերջապես բուն ծննդյան արարողությանը, տորտ, մոմեր, լուսավորություն, երգ, պար, շնորհավորանքներ և եսպես շարունակ։ Աղջկա մոր կողմից էլ երիտասարդները նվեր ստացան այս շրքեղ դիմանկարը։ Մեր օրվա առիթի ինչպես է ընթանում, ինչպես են ուրախանում, այնտեղ արդեն պարել, ուրախանալ, ակտիվանում են, կարելի ասել սկսում են թրվռալ չարաճճիություններ կատարել, ուրախանալ, պարել և այսպես շարունակ։ Thank you.
Հա, այստեղ վերջում է, սկսում են տղաս եւ Կարինկան չարաճճիություններ կատարել, հումորներ, իհարկե մենք էլ իրենցից անպակաս փորձում են Վինի Թուղի օրինակով Կարինկային փուչիկներով բարձրացնել դեր, բայց իրականում տղաս այնտեղից գրկած բարձրացնում է, բայց տեսեք ինչ հետարքիր տեսարան է, տպավորություն է, որ իրոք Կարինկային փուչիկները ինքնուրույն են բարձրացնում։ Ընկերներ, սիրելի հետևորդներ, հուսով եմ այն ձեզ շատ դուր եկավ, շատ էմոցիոնալ է, շատ հետաքրքիր է։ Հետևեք, կհանդիպենք հաջորդ իմ տեսանյութին, և Աստված օրհնի բոլորիս։ Իսկ ամենավերջում էլ որոշեցին Նարեկը և Կարինկան գրել երազանքներ, կապել փուչիկներին և բաց թողել երկինք։ Չկա դու մեկը նես, թե մեկը կա, այդ դու ես, քեզ ամեն։